Սննդամթերք գնելիս առաջնային ինչին եք ուշադրություն դարձնում։ Ձեւ իրա ժամկետի, ժամկետներին, իրա երբ արտադրվեն։ Ժամկետին։ Պապանության ժամկետին ու մեկ էլ ֆիրմային անպայման ուշադրության եմ դարձնում։ Որի մուզած է լինի և որակով լինի անպայման։ Պատկերացուկ ոչ մի բան չենք նայում, որովհետև մտածելով արդեն, որ իրանք տեղյակ են, արդեն վերանայում են այդ ժամկետային հարցերը, դրա համար երևի շատ մեծամասամբ չենք նայում այդ հարցերին։ Որակին, արտաքին տեսքին, համ որակի, համ է գնի, լավ կլինի, որակն էլ լավը լինի, գինն էլ համապատասխան։ Տեղյակ եք սննդամթերքի վրա հայերեն մակնշումն արդյոք պարտադիր է, եթե այո, մակնշումների վրա գիտեք ինչ պետք է նշված լինի։ Ես այդ կան ուշադիր չեմ, չգիտեմ։ Կարծում եմ, որ պետք է ունենա։ Որ ինչ պետք է նշված լինի։ Դե բաղադրությունը կարևորը պետք է նշված լինի հայերեն տարբերակով, որտեղ ոչ բոլորը հայեր օտար լեզու գիտեն, որ դե նաև որ երկրից է ներկրվել ապրանքը։ Անպայման, անպայման, ինչ իմանանք, երբ է ունի ժամկետ, թե ոչ, ժամկետն անց սնունդը երբեք պետք չի ուտել։ Երևի այո, իհարկե։ Արտադրման ժամկետը երբ է արտադրված, պարտադիր պետք է լինի։ Ինձ թվում է պարտադիր է։ Եթե ապրանքը մակնշված չլինի կամ բացակայի պիտանելության ժամկետի նշումը, կգնեք այն, թե ոչ։ Չէ, չէ, կգնեմ միայն այն դեպքում, եթե իմանամ համոզված լինեմ ու տնականը։ Չէ։ Եթե խորհուրդ են տվել ծանոթներս, ովքեր օգտվում են այդ ֆիրմայից, կգնեմ իհարկե, բայց եթե չէ, չեմ խորհուրդ տալիս ու չեմ էլ գնում։ Ոչ, միանշանակ ոչ։ Ոչ, իհարկե ոչ։ Չէ, ես չեմ, չէ, միանշանակ ոչ։ Ոչ, իհարկե ոչ։